Հայկական սուպեր անոթեց ստարտափը համավարակի պայմաններում կարողացել է 3 միլիոն դոլար ներդրում ստանալ։ Ընկերության ստեղծած անոթացյան գործիքը, որի հիմքում ընկած է արեստական բանականությունը, օգտագործվում է բազմաթիվ ոլորտներում՝ ինքնագնաց մեքենաներից մինչև անվտանգության համակարգեր, առողջապահություն։ Համոզված եմ, որ նոր արարությունների գիտական ներուժի ու ձեռնարկատիրական ճկուն մտքի համակցությունը Հայաստանում նոր որակի տնտեսության ստեղծման հիմքն է։ Հայկական սուպեր անոթեց ստարտափի առաջին աշխատանքը լուսանկարներ խմբագրելու պարզ գործիքն էր։ Կարճ ժամանակում նրանք ինժեներների համար ստեղծեցին անոթացիոն հարթակ։ Ավտոմատացումը ցանկացած իրավիճակում այս նամանավանդ այս շրջանում էլ ավելի արագացնում, որովհետև երբ որ մարդկանց օգնության սահմանափակումներ ունենում կամպանիաները, էլ ավելի են փորձում մեթոդներ ստեղծել ավտոմատացման համար։ Հայկական սուպեր անոթեյթ ստարտափը Սիլիկոնյան հովտում ներդրումը ստացել է IT աշխարհում մեծ ճանաչում ունեցող վենչուրային կապիտալի ֆոնդերից։ Նախագծին հավատացողները Հայաստանից են եղել, Սևան ստարտափ սամիթից։ 2018-ին հաղթել են մրցույթն ու նվիրվել գործին։ Արեստական բանականության ոլորտում ստեղծված ալգորիթմը անոտացիայի գործընթացն ավելացնում է մի քանի անգամ։ Անոտացիոն գործիքն օգտագործվում է բազմաթիվ ոլորտներում։ Մասնագիտություններ կան, ուղղակի ժամերով նայում են այդ նկարների վրա, որ մի հատ ինչ-որ բան գտնեն։ Այդ դեպքում մարդկանց գործը կարողանա, այսինքն օգտվում է մարդկանց այդ հավելյալ գործիքներով, որպեսզի մարդիկ ավելի էֆեկտիվ աշխատեն։ Սուպեր անոթեյթի թիմն աշխատում է Հայաստանում։ Հիմա մոտ 30 հոգով են գրավում աշխարհի շուկաները։ Ներդրումներ ներգրավելուց հետո ինժեներների կարիք կունենան։ Նրանք գիտեն, որ Հայաստանում այդ ներուժը կա և ստարտափների համար ձևավորվում է հարմար միջավայր։ Հայաստանում կային պարարտողը, այն տեղը, որտեղ կարելի է կամպանիա հիմնադրել ու քիչ-քիչ զարգացնել, նաև հետագայում ներգրավել միջազգային ինվեստիցիոն ֆոնդեր և միջազգային շուկաներ։ Սուպեր անոթեյթ ստարտափ ընկերություն է հիմնել Հայաստանում, բայց ստեղծել են մրցունակ արտադրանք աշխարհի համար։ Տարբեր հաշվարկներով անոթացիոն գործիքների շուկան մինչև 2027-ը կհասնի 2.5 միլիարդ դոլարի։ Սուպեր անոթեյթն իր մասնաբաժինը չի պատրաստվում զիջել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։